Părintele Pocriclen, de ce te înnoiți Marinca? Marinca. Marinca, n-ai stor? Vezi că te-a notat nimăr chiară? Da. Vezi că te-ai îi mărcherunez? Îi ce da? Cază. Ca o urmă nu și-a ca guine mezi mod. Ուզում ես կտրես, թե կտրիր։ Քո մրգերը կտրվում են։ Տեսնենք։ Կտրվեց։ Ո՞ր ես դնում մրգերը։ Դարտաբույն ամանի մեջ։ Ինչ բանա։ Ճիշտ է։ Դեղին գույնի բանան ունի Մարինկա։ Ինչ ես անում այդ բանանը։ Ուզում եմ։ Թե կտրիր։ Բանանը դե բարձացու։ Հիմա հաջորդ միջքը։ Ինչ է դա։ Մարան։ Ելակը կարմիր գույն է։ Սիրում ես ելակ ուտել։ Օփրեյ։ Ձմերու կել է սիրում Մարինկան, էլ ինչ է սիրում։ Մարան։ Իսկ ամենաշատ միրգը ո՞ր միրգն է սիրում։ Դու բանան, ես ամենաշատ սիրում։ Ապրեն։ Հիմա հաջորդ միրգը։ Ձմերուկ։ Ինչ գույն է ձմերուկը։ Բանան։ Դե կտրի։ Ո՞ր կտրի։ Ոնց կտրես, դու գիտես ոնց կտրես։ Ես մեր Մարինկան կկարողանա կտրի ձմերուկը։ Դե փորձի։ Նորից ես չեզ օգնեմ, դե բեր օգնեմ։ Այսպես ձմերուկը սարիմեից ապոքրիկներ չի կարողանում կտրի Մարինկան։ Ես նրան օգնեցի։ Մարինկան նորից գնում է ասեն մեջ, հիմա հաջորդ միրգը։ Ո՞ր դու ուզում ես։ Խնձորը, Մարինկան խնձորը է շատ սիրում։ Ինչ գույն է խնձորը։ Չեք օգուտին գույնա։ Այ մորաչով։ Կարչի գույնա։ Ապրեի, դե կտրի խնձորն է։ Ահա։ Ես մենյու կտրի դառնակո։ Ապրեյ։ Դե դիապսեի մեջ։ Մարինկա, դու սիրում ես արագընկալներ։ Դե տեսնենք վերջում ինչ է սպասվում մեզ։ Ինչ միրգ է դա։ Նարինջ։ Օ՜, նարինջ է դա, ճիշտ է։ Դե կտրի։ Ոչ պատկա։ Իրապտույն է։ Ապրեն։ Չույս դուր նարինջի ներսը տեսնեն։ We don't dress like each other, we wear different hats. Different shoes and some have glasses. Մեզ մոտ նարինջը տեղին է, բայց իրականում նարինջը նարնջագույն է, չէ՞ մար։ Մնաց մեր վերջին միրգը։ Ինչ է դա։ Արքանարի։ Արքանարի։ Կտրի։ Ես կտրվում ա։ Մարինկան մեծ դժվարությամբ բաց կտրեց արքանդարիջը։ Դե դիզ նորից ապտեի մեջ։ Վերջ, վերջացան մեր մրգերը։ Ապրեն։ Դե նորից արի հավաքեի մրգերը։ Նորից ասեն մրգերի անունները։
Var mı ki duzuma sıkısın? Baba! Birazdan var ki yanına. Duki de zmanzane. Aha, işte. Դրանք ձմերուկի մեջիկ օրիզներն են։ Հա, ձմերուկի մեջ կան մանր կորիզներ։ Ես քեզ օգնեմ։ Դե բեր օգնեմ։ Արագ-արագ հավաքենք։ Այսպես մենք ձմերուկը պատրաստենք։ Ձմերուկը փախչում է, տես։ Դե գտիր երկրորդ կեսը։ Գտիր երկրորդ կեսը։ Ինչ է դա։ Ինչ ես հավաքում հիմա։ Բանան։ Օ՜։ Բանան չեմ։ Գտնենք խաղողի երկրորդ կեսը։ Ապտեն դաշկոմոտ բող հետ գտնենք։ Ասա։ Այսպես երեք միշկ արդեն հավաքել ու մարդինկան։ Հիմա հաջորդ միշկը։ Բանանը ապսի միշկը։ Միշկը։ Դեց կպնում ամիշկը։ Հիմա որ միշկն ես հավաքում։ Մարին կան շատ է սիրում մտածել։ Կնձար։ Որ է զնձորը։ Ճիշտ է։ Բան զանը կնձարը։ Բնջորն էլ է պատրաստ, դեր իր մրգերի մոտ։ Որա։ Ինչ միտ մնաս, վերջացան մրգերը, թե դեր կա։ Էլի մրգեր ունես։ Դե խնձորը դիր մրգերի մոտ։ Ինչ միտ մնաս քո մոտ։ Ինչ է դա։ Կանանգի։ Արքանարին, ճապրենք, դիրքո մրգերի մոտ, էլի միրկ ունես քո մոտ։ Դե չիս դուրս տեսնենք ինչ է մնացել։ Ինչ է դա։ Ճապրենքա։ Աս դա մրգյանը։ Ապրես, ճիշտ է։ Մարինկա, ապսեի մեջ էլի ինչ-որ բան կա։ Օ՜, ի՞նչ է դա։ Բացի։ Մասա։ Ինչպես տեսնենք ինտերը գրեցի։ Դե ցույց տուր։ Պահի տեսնենք։ Ահա եւ քո անակնկալը։ Բա։ Դե շուտ ծուցում տեսնում ինչ է դա։ Մաշա։ Մաշան եւ Արտյուկը մուտ ֆիլմի Մաշան է մեզ մոտ։ Դա է քո անակնկալը։ Մաշան քեզ համար վերել է իր նկարով puzzle-ը։ Ահա քո նվերը։ Կուզես այդ puzzle-ը հավաքենք։ Like you, I wanna be like me and you.
very big shoes. All my friends look so different, no two are alike. If we all look the same, then that just wouldn't be right. I wanna be like me, and you need to be like you. I wanna be like me, and you need to be you. My friends come in different colors, different hair too. Some are red and some are green and some are yellow or blue. All my friends look so different. Some have a very red nose or long black ears. It doesn't matter, that's just how it goes. I wanna be like me, and you need to be like you. To be you. We don't dress like each other, we wear different hats. Потрясте мені пазли. Some have glasses. I think I really like. Марінка, асень? Хаджогучун. Хаджогучун хоктік. Ще Марінка. Хоктік дес, чмора наглай керимасин. Եվ եթե չեք բաժանորդագրվել մեր էջին, գրանցվեք և մեկնաբանություններում գրեք ձեր կարծիքը։ Հաջողություն։ Ասիսի գալի։